Եթե կոմունիստական պատմագիտության մեջ որոշակի գաղափարախոսական շերտերը առավելություն ստանում էին, ապա այդ շեշտադրումները բացարձակապես էական ազդեցություն չէին թողնում պատմական կերպարների իրադարձությունների նսեմացման առումով։ Ասենք որևէ ձևով կասկածի տակ չէր առնում Վարդանան Սխրանքը կամ Վարդանի կամ եկեղեցու առաքելությունը, հակառակ որ կոմունիստական հասարակարգը աթեիստական բնույթ ուներ։ Հիմա վերադառնալով այս դասագրքին, ուրեմն ընդհանուր առմամբ, եթե սրանից 10 տարի առաջ որևէ մեկը փորձեր մեզ համոզել, որ հնարավոր է Հայաստանում վերվել այդպիսի դասագիրք, հավանաբար մենք իրեն կմեղադրեինք շատ որոշակիորեն դավադրապաշտության մեջ։ Բայց այս օրերին, այսպես կատարվող բացահայտումների շրջանակներում արձանագրում ենք, որ այն, ինչ որ այսօր տեղ է գտել այդ դասագրքում, նախապատրաստվել է տարիներ առաջ։ Ես ուրեմն հիշում եմ, ասեմ, ես ուրեմն ծանոթացա 2018 թվականի դեկտեմբերին հրապարակված մի շարք կազմակերպությունների պատրաստած զեկույցին, այդ թվում բաց հասարակություն, Transparency International, նման օրինակ այլ կազմակերպությունների, որոնցում ներկայացնում էր Հայաստանի զարգացման ծրագիրը, Հայաստանի զարգացման հեռանկարները, այդ թվում անդրադարձեր կատարում նաև կրթության ոլորտին։ Եվ շատ շեշտված կերպով այդ առաջադրանքների մեջ հետևյալ միտներ արտահայտվում, որ պետք է ձերբազատվել կարծրատիպերից։ Իսկ թե որոնք են կարծրատիպերը, կարծում եմ, որ մեր այսօրվա իշխանությունների բառապաշարում շատ հստակ է, թե իրենց բառարանում դա ոնց է մեկնաբանվում։ Օրինակ, ազգային ինքնությունը որոշակիորեն կարծրատիպի արժեք ունի, ցեղասպանության վերաբերմունքը կարծրատիպի արժեք ունի, մեր պահանջատիրությունը, հայդատը կարծրատիպի արժեք ունի։ Ուրեմն առաջադրանքը հետևյալն էր, որ բոլոր հնարավոր ճանապարհներով պետք է հրաժարվել այս կարծրատիպերից, հայդատից, հայկական ինքնությունից, ինքնության վերաբերյալ, չգիտեմ, անհասկանալի իրենց պատկերացումները պետք է ազատեղվեին, և այս առումով որևէ անակնկալ չէր կարող լինել, որևէ, ինչպես սյուրպրիզ չէր կարող լինել, որ դասագրքում պետք է ընդգրկված լինեն այս հայեցակարգային հիմնադրույթները։ Հիմա այս տրամաբանությամբ դասագրքի մեջ զարմանալի մի բան ասեմ, ուրեմն հանրային մեր գիտակցության մեջ Հայկ Նահապետը ընդունված է որպես հայ ժողովրդի նախահայր, ճիշտ է։ Ուրեմն Հայկ Նահապետի մասին ընդամենը մեկ հիշատակություն կա, այն էլ Պարուժ զգայորդու որպես նախահայր ներկայացնելու կոնտեքստում, որևէ այլ դրվակ Հայկ Նահապետի մասին նշված չէ։ Հիմա մենք չգիտեմ ինչ տրամաբանության բացատրեմ սա։ Երկրորդը, Արարատ սարի սրբազան լինելու վերաբերյալ Սուրբ Էշմիածնի մասին շատ կծկտուր, կարծեմ նորից մեկ անգամյա հիշատակություն է։ Իհարկե Արարատ Արագած սարի այս համադրության մեջ վերջին շրջանի հայտնի, և Արարատ սարի հիշատակությունը որոշակի պահանջատիրության հետ կապելը որոշակի մտավախություններ է առաջացնում որոշ մարդկանց մոտ, և ես կասկած չունեմ, որ սա քաղաքական գծի ուղիղ արձագանքն է դասագրքերի մեջ։ Հաջորդ հատվածը քրիստոնության հետ կապված, ուրեմ չգիտեմ ինչ տրամաբանությամբ եկեղեցու հիմնադիրը դարձել է տրդատ թագավորը։ Մենք էլ միամտորեն կարծում ենք, որ եկեղեցու հիմնադիրը Քրիստոսն է, և առաքյալներն ենք հարոզել։ Մարդիկ ցանկանում են ներկայացնել, որ եկեղեցու հիմնադիրը տրդատ թագավորը։ Հաջորդը, ուրեմ զավեշտական այսպես ձևակերպումներ կան, կարող է դա բարեմտության կամ միամտության կամ անտեղյակության հետևանք է, հետևյալն է ասում, ասում են սանատրուկ թագավորը նահատակվեց, ներողություն, Թադեոս առաքյալը նահատակվեց սանատրուկ արքայի արքունիքում։ Ես ինչքան փորձում եմ իմ երևակայությունը այսպես ուժեղացնել, չեմ պատկերացնում, թե ոնց պետք է Թադեոս առաքյալը արքունիքում նահատակված լիներ, հավանաբար ուզեցել է ասել Հայաստանում, այն դեպքում, երբ կամ հայկական տարածքներում, բայց ուղղակի նշել է, որ արքունիքում։ Ուրեմն այս և նմանատիպ բազմաթիվ սխալներ, բազմաթիվ
վրիպումներ, բայց հետաքրքիր է նաև մի այսպես սպրդում դասագրքի մեջ, որ ասում է, որ մենք պատմությանը պիտի նայենք, պատմությունը մոտավորապես այսպիսի ձևակերպում է, որ պատմությունը պիտի վերատեսենք. Միգուցե պատմության նկատմամբ մեր մոտեցումները պիտի վերատեսենք. Պատմությունը հնարավոր չի վերատեսել, պատմությունը այն է, ինչ որ տեղի ունեցել է. Բայց ըստ էության միամտորեն հավանաբար մատնում են իրենք իրենց, որ մենք մարդիկ ուզում են պատմությունը խմբագրել, ոչ թե պատմության նկատմամբ իրենց մոտեցումները խմբագրել. Ուրեմն առաջին հայացքից կարող է ընդհանուր Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների կոնտեքստում, ողբերգական իրադարձությունների կոնտեքստում, փոքրինչ չափազանցված թվալ մեր արձագանքը հայ ժողովրդի պատմության դասագրքի հետ կապված, բայց ես հավատացնում եմ, որ այս արձագանքը, եթե ոչ պակաս, ապա հաստատ ավել չէ, որովհետև այս դեպքում մենք ունենք սերունդների դաստիարակության հետ, և պատկերացրեք, որ սերունդների գիտակցության մեջ մխրճվում են կերպարներ, իրադարձություններ, այդ կերպարների իրադարձության վերաբերյալ յուրահատուկ մոտեցումներ, և ինչպես Միքայել Սրբազանը արձանագրեց, հերոսները դառնում են հակահերոսներ, հակահերոսները դառնում են հերոսներ, և այս գործընթացը, դուք երևի ծանոթ կլինեք, մեզ անծանոթ վարդանանց պատերազմը, այսպիսի վերնագրով ինչ-որ գիրք հրատարակվեց, և այս գործընթացը շատ վաղ